Հա, ստե ես, սաղ քաղաքով քեզ եմ ման գալի։ Բարև, աբեր։ Բարև ձեզ։ Ես ձեր բանկում 5 տարի ա հաշիվ եմ բացել։ Տեղյակ ենք, շատ լավ գիտենք։ Բա այդ լաստոչկեքից ինձ քիչ եք տալի։ Պլաստիկովի կարտիչկաներից։ Հա, այ դրանցից։ Ինձ քիչ եք տալի։ Այ համբալ։ Կներեք։ Ինչ կներեք։ Ասում եմ, ես ձեր բանկում 5 տարի ա հաշիվ եմ բացել։ Այդ պլաստիլինովի կարտոշկեքից ինձ քիչ եք տալի։ Այ համբալ։ Մի րոպե սպասեք, հա։ Եվ փաստորեն դրանից հետո մենք նրան տրամադրեցինք վարկ, և նա մեզ վարկաբեկեց։ Մի վայրկյան։ Պարոն տնօրեն, կներեք, որ անհանգստացնում եմ։ Իմ մոտ շատ անախորժ իրավիճակ ա ստեղծվել։ Մեր հին հաճախորդներից մեկը եկավ այդ պլաստիկովի կարտիչկաներից, խնդրեց ինձանից և վերջում ինձ անվանեց համբալ։ Ինձ թվաց, որ ես սխալ եմ լսել, ես ճշտեցի և իրոք նա երկրորդ անգամ ինձ անվանեց համբալ։ Ես հիմա ինչպես վարվեմ իրա հետ։ Ինչքան գումար կա այդ հաճախորդի հաշվին։ Մոտավորապես 1 350 000 ամերիկյան դոլար։ Դե գնացեք ու այդ հաճախորդի պլաստիկովի կարտոչկան տվեք։ Այ համբալ։ Լսում եմ։